Սիրելի հայրենակիցներ, տեղի է ունեցել մի արտահոսք Նիկոլ Փաշինյանի եւ իր Տերերի խոսակցությունից։ Ես էլ այն որոշել եմ ձեզ ներկայացնել, ընթերցելով այն ձեզ համար։ Եվ այսպես, Նիկոլն ասում է. Տերեր ջան, ինձ ասում էիք ձեր ասածներն անելով աթոռս միայն ամրանալու է։ Է ուղի հակառակն է, աթոռս ոնց որ թե թուլանում է ամեն հաջորդ քայլով։ Չեք հիշում ինչից սկսվեց։ Լիֆտի մեջ Ալիևին խնդրեցի չկրակի, որ նախկիններին հաղթել կարողանամ ու ձեր բոլոր հրահանգները կատարեմ։ Այն ժամանակ հեշտ համաձայնվեց, ամեն ինչն էլ լավ ստացվեց։ Ես էլ մտածեցի Ալիևը կառուցողական է ու կիրթ, որ ամեն ինչը այդպես հեշտ ու հանգիստ անցնելու է։ Հետո ասեցի, հիշում ես, չէ՞, ինչի ես եկել իշխանության, ասի, հա, իհարկե հիշում եմ, չեմ մոռացել։ Արցախը կտամ, որ հանգիստ ապրեմ, չէ՞։ Կեսը պատերազմով են, մի կեսը առանց պատերազմի, գրավոր, բանավոր, կարևոր չի, ամեն ինչ կկազմակերպեմ։ Հետո ասեցիք բլոկադա, էդ էլ եղավ, մի քանի տասնյակ արցախցի սովամահել եղավ։ Հետո ասեցիք, ասա Արցախը Ադրբեջան է, ասի իհարկե Ադրբեջան է։ Հետո Արցախը երկու օրվա մեջ 120 հազարից դատարկեցի, անգամ դուք մնացիք զարմացած։ Դե Արցախի ղեկավարության մասով էլ, ըստ մեր պայմանավորվածության։ Հետո ասեցի կարի գրանադա աթոռդ վերջնական պնդացնենք, քանի որ Ալիևն էլ չի գալիս։ Էդ էլ չոքնեց։ Ասեցիք լավ, մի անգամ էլ Բրյուսել արի ու գնա հավերժ իշխի Հայաստանում։ Էլի չեղավ։ Այս տեմպերով ես երկար չեմ ձգի այս աթոռին։ Հասկացա, գնահատում եմ, թողել եք Հայաստանում հայերի գլխին ինչ ուզում կազմակերպում եմ, ամեն ինչ չնկատելու եք տալիս։ Ստատուսի, լայքի, լայվի համար բոլորին փակում եմ։ Հենա մի 50-ին փակել եմ, խնդիր չի, էլի կավելացնեմ։ Կրակել եմ ես հայերի վրա։ Ոստիկաններն ու ախրանիկներն էլ, դե գիտեք, ձեր շնորհիվ շատացնում ու շատացնում եմ։ Բայց դա էլ է քիչ։ Ոնց հասկանում եմ ես խաղաղության պայմանագիրն էլ, առանց խաչմերուկ հորինելու ինձ չի փրկի։ Գնամ մի հատ Վրաստանում սրա մասին կխոսեմ, մի հատ գնամ Ֆրանսիա, գոնե նոյեմբերին իներ Հայաստանում չեմ լինի։ Բայց մեկա, աթոռս թուլանում ու թուլանում է։ Գիտեք, չէ՞, ստիպած տեղս էլ եմ փոխել, աթոռս տարել դրել եմ Բաղրամյան 26-ում, էլի չի օգնում, ասեք հիմա ինչ անեմ։ Տերերի պատասխանը. Նիկոլ, լավ չի լսվում, կապդ վատն է, ձայնդ էլ կտրտվում է, տեղդ անհրաժեշտ է փոխել։ Շնորհակալություն ձեր գեղարվեստական ստեղծագործության համար։